իհարկե 26 թիվը կլինի, թե 26 թիվի ընտրությունով կլինի, որ կգա նոր իշխանություն, նա պիտի գա այն ծրագրով, որը կապահովի թե անվտանգությունը, թե որ խոսել եմ արդարության մասին։ Երկու խոսք, որ չդառնա պարոն Մաթևոսյանի ասած, որ մենք քարոզում ենք, որ պատերազմ է լինելու, իսկ իշխանությունը ասում է, ես խաղաղություն եմ բերում, խաղաղություն եմ ստորագրել տալիս, հեսա կլինի խաղաղությունը, ամեն ինչ լավ կլինի։ Մենք պետք է հասկանանք ու իշխանությունը պետք է վերջապես հասկանա, որ այդ թղթի կտորը, այդ խաղաղությունը, որը ինքը ասում է, չի ապահովելու խաղաղություն, չի լինելու խաղաղություն։ Հիտլերն էլ է Ստալինի հետ պայմանագիր կնքել, որ չի հարձակվելու, բայց հարձակվել է։ Տարածաշրջանում գործողությունները, որը կատարում է, հենց իշխանությունն է ասում, հիմիկվա իշխանությունն է ասում, մենք չենք երաշխավորում, որ պատերազմ չի լինելու։ Դաժե թուղթը ստորագրելուց հետո։ Դրա համար պարոն Մաթևոսյանի ասածները, որ պետք է ապահովագրել ազնագազմը ժողովրդին անվտանգությունը, այդ բաները ունենա, որտեղ պիտի ժողովուրդը թաքնվեն, ինչ օգնություն պիտի լինի, ոնց պիտի լինի եւ այլ, այդ ծրագիրը պետք է մշակվի ԱԻՆ-ում ու ներկայացնի ժողովրդին ու նախապատրաստեն, որովհետեւ ով ապահովագրած է այդ նախապատրաստվելը, ասում են Աստված էլ է օգնում իրան։ Եթե չես նախապատրաստում, կարող է վտանգի տակ կախնես։ Մի պատրաստվի պատերազմին, մի կռվի, մի պատերազմ ստեղծի, բայց պատրաստվի։ Ինչ վերաբերում է խաղաղությանը, ուզում եմ երկու բառ էլ դրա մասին ասեմ։ Գուցե դա հենց չի, որ ես պատկերացնում եմ, որ մեր իշխանությունը չի հասկանում, չի իմանում ուր է գնում, ինչի է գնում, իրանք գնում են գիտակցաբար այդ խաղաղության թղթով ապահովելու ինչ-որ անվտանգություն։ Ես գիտեմ, որ իրանք այդ հարցում ազնիվ են, պատկերացնում եմ, որ ազնիվ են, ինչու համար։ Մեր վարչապետը մի հարցազրույցի ժամանակ ասել են, ով է քո իդեալը, ասել է Նելսոն Մանդելան։ Նելսոն Մանդելան գիտեք ինչ գործողություն է կատարել, որ բերել է խաղաղություն Ամերիկայում, ՅՈՒԱՐ-ում եւ այդ պետություններում, սևերի, սպիտակների եւ ինչ պայքար է գնացել։ Եկա պայքար է գնացել այն Նելսոն Մանդելան, որ կարողացել է բերի այդ խաղաղությունը իր կյանքի շնորհիվ եւ այլը, ինքը հասարակությունը հասել է դրան, որ գնան այդ խաղաղության։ Մի հատ ինչ-որ լուծկի է պետք գնել, որ դա եղել է Նելսոն Մանդելան։ Մեր տարածաշրջանում թե Թուրքիայի հասարակությունը, թե Ադրբեջանի, թե այն մյուս երկուսի կարամ ասեմ, չեն պատրաստ մեզ հետ խաղաղություն կնքել։ Հենց մենք թուլացանք, մարդը իրանց համար հարձակվելու են մեզ վրա։ Հենց մենք թույլ եղանք։ Էսի պետք է հասկանանք բոլորս։ Այդ խաղաղությունը ֆիկցիա է։ Այդ թուղթը ֆիկցիա է լինելու։ Ու պետք է իշխանությունը հասկանա, որ դրանով խաղաղություն չեն բերում։ Այ եթե հաշվում են, որ մենք բոլորին ասենք, թուրքերին ասենք, ադրբեջանցիներին ասենք, այ բալա մենք լավ ենք, պումպուշ ենք, մենք չենք հարձակվելու, մենք ինչ ասեք անում ենք, մեկը հարձակվելու է։ Որովհետև իրանք իրաց ծրագիրը ունեն, ոնց առաջի խոսքում ասել եմ, իրանք մեր մշակույթը վերացնում են, մեզ վերացնում են։ Իրանց նպատակն ասա, Նախիջևանում խի վերացրին բոլորը, բոլոր մշակույթային ոչ մի բան չկա, խի վերացրին, մի հայ էլ չկա, խի վերացրին, ժողովուրդ, հենց, ինչու Թուրքիայում բոլոր հայերը, համարյա բոլոր 90%-ը, որը ապրում են, թուրքական անունով են, թուրքական ազգանունով են, վախում են, ասեն, որ իրանք հայ են, մուսուլման են, ժողովուրդ, իզուրատ այդ գնացել են Թուրքիայում հայերը, ընդունում են մուսուլմանություն, որ գոյատև են, ապրեն, նրանք շուտով, շատ շուտով հայ չեն լինելու։ Սա եկեք մտածենք Ռուսաստանում ռուսացած հայեր կան,
Դուք ասում ենք մենք նանք լրիվությամբ հայեր, չէ։ Ռուսաստանում եկեք մի հատ դժբախտությունի մասին էլ ասեմ, որ մեր մաս գնա։ Այսօր ռուս-ուկրաինական պատերազմում ավելի շատ հայ է զոհվել ըստ ինֆորմացիայի նախբյուրների, քան Ղարաբաղի պատերազմում։ Երկու կողմից էլ։ Մեկը Ուկրաինայի քաղաքացին, մեկը Ռուսաստանի քաղաքացին։ Սա ազգի դժբախտությունն է, ժողովուրդ։ Սա մեր գործունեության դարերով, տարիներով գործողության արդյունք է։ Եթե մենք ապահովենք մեր անվտանգությունը, եթե մենք կարողանանք լինենք հայամետ, եթե լինենք հայամետ, ոչ Եվրոպամետ, ոչ Ամերիկամետ, ոչ ռուսամետ, այ հայամետ, ու կարողանանք տանենք այն քաղաքականությունը, որը կնպաստի մեր անվտանգությանը, մեր ապրելակերպը, մեր վաղվա օրը, մեր երկիրը սարքել, որ հաճելի լինի մեր երեխաների համար, մեր ժողովուրդը գալու են ստեղ ու պայքարելու են այս պետության համար, զոհվելու են այս պետության համար ու ուժեղանալու այս պետությունը։ Սա է կարևոր։ Բոլորը, որ ասենք համշը հայեր ունենք, որը կեսը մուսուլման է դառել։ Ժողովուրդ, սա մեր պատմության սխալ քայլերն է։ Մի օրում դա չի դառել։ Մենք պետք է հասկանանք մեր հարևանները ովքեր են, ինչ են ուզում մեզանից, ու ոնց դիմադրենք դրան։ Իսկ նայած գնալ, որ ասել, գիտես, ես լավն եմ, էլի ինձ մի խփի, ինձ մի սպանի։ Չսպանելու է։ Մենք տենում ենք մեր հարևաններին չեն։ Հա, հասկացա։ 50,000 հոգի ադրբեջանցի մտցնեն, որ հայերը իսկապես բանը Ես մի ուրիշ բան էլ ավելացնեմ, այդ 350,000 է ասեմ։ Եթե չլիներ Ղարաբաղի պատերազմը, Հայաստանը հիմա կլիներ ուրիշ Հայաստան։ Եկեք մի հատ չեմ ուզում խորանամ։ Այ 88 թվի շարժում Որ չլիներ Հայաստանը այսօր կլիներ ուրիշ Հայաստան։ այո Ու մեր ղեկավարը կլիներ սավսեմ ուրիշ մարդ։ օրինակ Սավարովը Այո, եկեք սա հասկանանք ու մեր շահը վերև դասենք։ Մեր ազնական շահից Հայաստանի շահը վերև դասենք։ Կանել Էլթոն Ջոնը կլներ։